Այս են մասնավորում ենք։ Ուզում ես պահի մոտը տեսականացեմ։ Որ միա, ուրեմն սոլ, եթե բանա երկուսն էլ տողի մեջտեղ է, ուրեմն տերցիա, այսինքն միա, սոլա, իսկ եթե երկուսն էլ տողի վրա, ուրեմն էլի տերցիա, կարելի օրինակ ֆալյա, ոնց որ, տես վիզուալ արդեն կարաս տենց բանանես, չկես էլի։ Հետո մի մաժորը ոնց որ բանա, մոդուլացիա լինում լա մինորի մեջ։ Ես անձամբ մտածում եմ, որ երաժշտությունը ֆիզիկապես անմիջական տարածքում հարաբերվելու հետ է կապված ավելի ու այն ինչ որ ինտերնետում կարող ես տեսնել կամ լսել, իհարկե օգտակար է երաժշտի համար, բայց ընդհանուր տեսլականով այդքան էլ այն չի, բուն թեման չի, ինչ որ իմ կարծիքով պիտի որ լիներ երաժշտության մեջ կամ լավ կլինի, որ այդպես լինի։ Այս վերջերս մի հատ TEDx-ի talk էի նայում ու ցույց տալիս նաև այս Media Lab-ի դասերի ժամանակ, սա ձայնի դասերի ժամանակ, որտեղ որ երկու երաժիշտ, որոնք որ երաժշտական գործիքներ են սարքում ինվենտանում, խոսում էին կարճ շատ այդ կոմպյուտերիզացիայի մասին եւ այլն, այդ գործիքները էլեկտրոմագնիսական են ու հենց համակարգչային չէին ու այդ մարդու կարծիքով, որ ես կիսում եմ իրականում, այս համակարգչային հեղափոխությունը ընդհանրապես մեդիայի մեջ, երաժշտության մեջ նույնպես ինչ որ առումով ժամանակավոր բնույթ է կրում, որտեղ ի վերջո երևի թե էկոլոգիական իմաստով մենք նույն սիտուացիայում ենք գտնվում, որ այս թվայնացումը շատ արագ գնացք է, ասենց որը որ մեզ տանում է ինչ որ բավականին անհայտ ու անհասկանալի ուղղությամբ ու ստեղծում է մի տեսակ համ մարդկության համար մարտահրավերներ խնդիրներ, համ էլ ինչ որ մի հատ նենց իրավիճակ է ստեղծում, որտեղ մարդը բնության հետ հարաբերվելու իր պրոցեսը, ընթացքը բանանում, փոխում է։ Իմ կարծիքն է դա, որ այդպես պետքա չլինի, պետք չի, որ այդպես լինի։ Ես կարծում եմ, որ երաժշտությունը պետքա իմ համար ամեն դեպքում նենց պրոցես է, որտեղ որ դու ռեալ ժամանակում հարաբերվում ես ձայնի հետ ու ակուստիկ հենց ձայնի հետ, չգիտեմ, այս տարիների ընթացքում որ ես սկսեցի արդեն ինչ որ ձայնը հետազոտել, նաև գիտականորեն փորձել հասկանալ ինքը ինչ է այդ ֆիզիկական հենց ալիքային երևույթը ու ինչ կապ ունի ինքը ուրիշ ալիքային երևույթների հետ, չգիտեմ, լույսի հետ ինչ կապ կա եւ այլն, հասկացա, որ փաստացի այս թվային դարը մեր համար ստեղծում է մի ավելի շուտ վիրտուալ ինչ որ երևույթ, որը որ մեզ կարա սովորացնի ու փոխանցի այդ փորձառությունը մի տեսակ իրար հետ involved լինելու ու այդ ինֆորմացիոն դաշտը ավելի ճիշտ ընկալելու, բայց չի կարա լինի լուծում իմ կարծիքով, այսինքն օրինակ տարածությունը, հա, ոնց որ երբ որ մենք վեբ կամերայով շփվում ենք կամ թեկուզ մյուզիկ ենք անում, ջեմինգ ենք անում եւ այլն, դա կարծում եմ, որ կարա լինի հետաքրքիր պրոցես, բայց ինքը ավելի շուտ իլյուստրացիա է մի ուրիշ պրոցեսի,
Կարծում եմ, որ սա մարդկության երազած այդ կոլեկտիվությունը չի, այլ ավելի շուտ իր ոնց որ մոդել է, թե ոնց դա կարար լիներ ու անձամբ իմ կարծիքով դա ռացիոնալության դոմինացիայի պատճառով է, այսինքն քանի որ մենք ապրում ենք իմ կարծիքով արական դարաշրջանում, ոնց որ պատրիարխալ դարաշրջանում ու ավելի շատ ռացիոն կամ արևմուտքը, թեկուզ կարող ենք ասել, դոմինանտ է ու թելադրում է այդ ռացիոնալիզմի օրենքները, որը մեզ բերում է նաև նյութականության, նյութապաշտության եւ այլն, պատճառը, որ այսպես ամեն ինչ դասավորվեց, որ մենք այս թվային դարում այդ մեր կոլեկտիվության ու մեր ոնց որ տարածությունը հաղթահարելու, իրար հետ շփվելու ձգտումը այդպես ենք հաղթահարում թվայինության միջոցով, բայց հիմա իրականում շատ հետաքրքիր ժամանակներ են առումով, որ կարծում եմ, որ այտենց շատ ֆյուժն է լինում, խառնվում է այդ վիճակը ու ավելի անցնում ենք ոնց որ իքական ոնց որ բան ֆեմինին, հա, ինչ որ դարաշրջանի ու ինձ թվում է դրա համար է հիմա ասենց այդքան խառը ժամանակներ ինչ որ առումով, որովհետև այդ ոնց որ ռումբը որ պայթում է, ասենց ինչ որ մի պահ կա, որ այդ նյութերը խառնվում են իրար ու ինչ որ ասենց կարծում եմ, որ այդ պահն է իմը։ Թվայնությունը մեզ կսովորացնի մի բան, որ մենք ոնց որ ավելի շատ կտանի ինժեներական լուծումների ուղղությամբ ու մենք կկարողանանք հենց ակուստիկան կամ ձայնի ալիքը կամ էլեկտրոմագնիսականությունը այնպես օգտագործենք, որ
ոնց որ ֆանտաստիկ բաներ կարողանանք ստանալ, չգիտեմ, ոնց որ կա այդ ինչ որ կարող է օրինակ լինի ինչ որ ինստալացիա, որտեղ որ դու մի պատից մյուս պատը քայլելով երաժշտությունը սենյակի փոխում ես, օրինակ, դրա կարծում եմ ավելի տենց ոչ թվային, ավելի ինժեներական լուծումներ կլինեն ու գործիքներ, որոնք որ էլի ոնց որ ֆանտաստիկայի ֆիլմից լինեն մեր համար, բայց այդքան հիմնված են ոչ թե էլեկտրականության վրա, այլ էլեկտրոմագնիսականության վրա։ Հիմա էլեկտրականությունը մենք ուղղակի ինձ թվում է շահագործում ենք, մաքսիմում drain ենք անում, ոնց որ բոլոր ուրիշ մնացած բաները, օրինակ գազը կամ բնական ռեսուրսները, նավթը եւ այլն, ուղղակի քաշում ենք այն ինչ որ կա ու սպառում ենք անverջ ու այդ process-ին կարծիքով այդքան էլ գիտակից չի, բայց գնալով այդ ինժեներական մտքի կամ կարճ ասած ինձ թվում է sense ինչ որ մտքի ու հոգու ավելի ապոֆեոզ պետք է լինի ու տենց մարդը սովորի ինչպես գրագետ հարաբերվի այդ էլեկտրոմագնիսականության ալիքայինության հետ ընդհանրապես, ոչ թե ուղղակի շահագործի ու սպառի այն ինչ որ իրան հնարավոր է շահագործի, այդ մակարդակի գրագիտության երբ որ հասնի մարդկությունը, արդեն կարծում եմ, որ կլինեն շատ իսկականից զարմացնող աստիճանի ֆանտաստիկ invention-ներ, հա, ոնց որ բացահայտումներ, բայց միաժամանակ այդ թվայինությունը ու իր տոքսիկ հետևանքները, չգիտեմ, պլաստիկը կամ այնտեղ բանը, այդ նույն բնական ռեսուրսների խնդիրները, աղտոտումը, չգիտեմ, օզոնային շերտը եւ այլն, հույս կլինի, որ կվերադառնա ավելի նորմալ իրավիճակին ու տենց մենք կարողանանք ֆիզիկապես գոյատևել, իսկ եթե դա չկատարվի, կարծում եմ, որ շատ դժվար կլինի իրական մարդկության ապագան, այսինքն sense ինչ որ լրիվ պետքա ստեղծեն արհեստական պայմաններ, արհեստական տարածքներ, ոնց որ spaceship-ի վրա պիտի ապրենք, կարճ ասած, էլի։